Շիրակի մարզի ավետարանական եկեղեցին և Գյումրի առողջապահական բաժինը իրականացնում են այս ծրագիրը, նախկինում ուրիշ հիվանդանոցներում, հիվանդանոցի նոր աշխատակազմի և ղեկավարությունը սիրով ընդունեցին այս առաջարկը, այս ծրագիրը իրականացնելու այս հիվանդանոցում։ Գյումրի բժշկական կենտրոնը, որ նոր բացված է, և միասին նոր սկսանք աշխատել, և այլ այսօր 12 հատ վիրահատություն ունենք, որ իրենք զարմացան, ինչպես նոր հիվանդանոց և 12 հատ վիրահատություն կրցանք ունել։ Հովանես Դեմիրճյան բժշկական աշխարհում հայտնի Ջանի Հադադ։ Նա հայտնի է ոչ միայն մասնագիտական բարձր որակով, այլ մարդկային տարիներ շարունակ աչքի ընկել բարեգործությունների իրականացմամբ։ Սիրիահայ ընտանիքում ծնված Ջանի Հադադը բարեգործական առաջին այցով Գյումրիում 1988 թվականին է եղել։ Սա թվով 29-րդ այցն էր մեր քաղաք։ Երեք օրվա ընթացքում բժիշկը իրականացրել է 30 վիրահատություն, օգնության ձեռք մեկնել առողջական խնդիրներ ունեցող անձանց։ Կաշխատին և նույն ադենալ սունուն չկա։ Հատոր համար մարմինը, ֆիզիկական մարմինը դիկարացած է, ուրեմն բավական օրական մենք 4-5 հատ գրիժակը վիրահատենք։ Կատարում են փաստացի վիրաբուժության մեջ եղած գրեթե բոլոր վիրահատությունները, սկսած լեղապարգից, վերջացրած ճողվասկները։ Գյումրու բժշկական համալիրում է Հադադն այս անգամ վիրահատել դիմողներին։ Նա մի շարք բարդ վիրահատություններ կատարել է նոր սարքավորումներով ու նոր տեխնոլոգիաների կիրառմամբ։ Այսքան առաջին հիվանդանոցն է, որ գործիքները և ապարատուսները բավական բարձր որակի են, և լավագույնը և ընդդիր ընկերության կողմեն եկած է։ Գյումրեցիների համար սա հատկապես կարևոր էր, քանի որ վիրահատություններն իրականացվել են անվճար հիմունքով։ Սոցիալական ծանր կացության մեջ հայտնված անհատներից բացի վիրահատվել են նաև ֆինանսական կայուն վիճակում գտնվողները ևս, նրանք սակայն որոշակի գումար են վճարել։ Կարևորվել է հատկապես Ջանի Հադադի ձեռքով վիրահատության իրականացման հանգամանքը։ Այդ ընթացքում օգտվեցին ոչ միայն այդ անհապաղ խավը, նաև այն մարդիկ, ովքեր քիչ թե շատ ֆինանսական նաև վիճակի էին, բայց ենթադրենք վիրահատության հետ կապված նրանք ավելի մատչելի իմչոր համավճար 50,000 դրամ ուզեցին։ Հիվանների ընտրությունը կատարվել է սահմանված կարգով։ Մինչ վիրահատությունը հանրապետության տարբեր մարզերի բնակիչների շրջանում հետազոտություններ են կատարվել։ Նախապես հաշվարվել են վիրահատության ենթակա անձիկ։ Գյումրիում վիրահատվել են ոչ միայն Շիրակի, այլ նաև տարբեր մարզերի բնակիչները։ Ես մի քանի տարի առաջ ոչքես կտրել են քարահանել, մնացել էր կարերը, ու ինչա կարերը բացվել էր երկրորդ անգամ մի ապերացիալի, իհարկե որպես լավ բժիշկ ունի հաջատ, իմանալով որ լավ բժիշկ։ Վիրահատության չէինք գնացի, քանի որ սոցիալապես անապահով էինք, իմացանք բժիշկ ջանի մասին, դիմեցինք իրան։ Դեմ քիչ էի վիճակի չէինք, հիվանդանոցային պայմաններում դրա համար էլ իրամոտ։ Ֆինանսներն են, աշխատանք չկա, կուզես որ երանգներով բրձնես ես ցավերից։ Գյումրու բժշկական համալիրի տնօրեն Արմեն Իսահակյանը մեծանուն բժշկի այցն ու գործունեությունը համալիրում հատկապես կարևորում է փորձի փոխանակման առումով։ Ջանի Հադադի հաջորդ կանգառը լինելու է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, այնուհետև Երևանը։ Հեղին Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։